2014 թվականին Վաշինգտոնա բնակ մի քանի տասնյակ ղործարականaik ստեղծեցին կազմակերպություն, որը կոչված էր միջոցներ նվիրաբերել կանանց իրավունքների եւ հնարավորությունների ընձայմանը նպաստողអង្គություններին։ Առաջին հերթին նրանք ցանկանում էին պայքարել այն կարծրատիպի դեմ, որ կանայք դեռ չեն խաղում գիտության եւ տեխնոլոգիաների բնագաբարներում, որոնք ավանդաբար համարվել են տղամարդկանց ծիրույթ։ Մեր նպատակն է աջակցել գիտության, տեխնոլոգիաների, ճարտարագիտության եւ մաթեմատիկայի ոլորտներում յերիտասարտ կանանց կրթությամբ զբաղվող ոչ առևտրային կազմակերպություններին։ Մեր ակումբի անդամները տարեկան 1100 դոլարներ դրում են կատարում, որի մեծ մասը ուղվում է դրամաշնորային հիմնադրամին։ Աստամանեի մարդ համալիտ թվալների իթե եւ կանայ կազմում են երկրի աշխատուժի մոտ 6% գիտության, տեխնոլոգիաների, ճարտարագիտության եւ մաթեմատիկայի ոլորտներում նրանց մասնաբաժինը դեռեվս 27% է 1970 թվականին այդ ցուցանիշը հազիվ հասնում էր 8%՝ առաջընթացը թե կուզեվ դանդաղ այնուամենայնիվ ա կն հայտ է Արաջին փուլի ծրագրերը ներառում էին դրոցական եւ արտադասարանական ինտերակտիվ պարապմունքներ։ Ֆինանսավորման երկրորդ փուլը տեղի ունեցավ համավարակի թե շրջանում, եւ մեր կազմակերպությունը շատ արագ կարողացավ արձագանքել փոփոխվող կարիքներին։ Գործերեր կանանց բարեգործական շրջանակը ունի 54 մշտական անդամ, որոնք բոլորն էլ իրենց ոլորտում հաջողության հասած գործարար կանայք են։ Նրանք միավորել են իրենց ջանքերը աղջիկների եւ յերիտասարտ կանանց նոր սերունդ կրթելու նպատակով 2014 թվականից իվեր մենք հավաքել ենք ավելի քան 400 հազար դոլար։ Մեր բարեգործական հիմնադրամը ոկնում է 3000 աղջիկների եւ յերիտասարտ կանանց 15 շահույթ չհետապնդող կազմակերպությունների միջոցով, որոնց դրամաշնորներ են ստացել մեր կողմից։ Դալթոնը վստահ է, որ առանց կանոնակտիվ մասնակցության առաջընթացը անհնարին է։ Այդ նպատակով կանaik պետք է միավորվեն եւ աջակցեն միմյանց։ Ամերիկայի Զայն, Վաշինգտոն։